Հունվարի 29-ին ամփոփվեցին Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության 2018 թվականի տարեկան գործունեության արդյունքները։ Հաշվետուզեկությունն ընդունեցին Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը և Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության պետի տեղակալ Արտավազդ Դավթյանը։ Ըստ հաշվետուզեկության 2018 թվականի ընթացքում Գեղարքունիքի մարզում գրանցվել են 552 արտակարգ դեպք, որոնց հետևանքով զոհվել են 18 մարդ։ Մարմնական վնասվածքներ ստացել 59-ը։ Թեև 2017 թվականի համեմատ արտակարգ դեպքերը նվազել են 83-ով, սակայն զոհերի թիվն աճել է 4-ով։ Գրանցված դեպքերից 332-ը տեխնացին են, 17 թվականին 304, որոնց հետևանքով զոհվել է 10, 2017 թվականին 4, վիրավորվել 57 մարդ, 17 թվականին 115. 17 թվականի համեմատությամբ տեխնացին բնույթի արտակարգ դեպքերը աճել են 19 դեպքով։ Գրանցված տեխնացին արտակարգ դեպքերից 197 հրդեհի դեպքեր են, 17 թվականին 228։ Հրդեհների թիվը մարզում նվազել է 35-ով։ Հրդեհների հետևանքով զոհեր և վիրավորներ չի եղել։ Հաշվետու ժամանակաշրջանում Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել են 552 ահազանգ, որոնցից 41-ը փոխանցվել է պատասխանատու այլ մարմինների։ Փրկարարական վարչության հատուկ ջրափրկարարական ջոկատն արձագանքել է 48 դեպքի 2017 թվականին գրանցված 14 դեպքերի դիմաց։ Կանխարգելիչ միջոցառումների իրականացման ուղղությամբ Գեղարքունիքի մարզպետի կողմից 2018 թվականի հունվարի 22-ին ընդունվել է Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզում 2018 թվականի ընթացքում կանխատեսվող գարանային հեղեղումների, սելավների, սողանքների, վթարային կամուրջների փլուզման և հնարավոր քարաթափումների կանխարգելման, հետևանքների նվազեցման ու վերացման միջոցառումների մասին որոշումը։ Ըստ այդմ հիմնանորոգվել է Գանձակ ծաղկաշեն միջամայնքային կամուրջը, իսկ Գավառի Դեմիրճյան փողոցում մաքրվել է 650 մետր երկարությամբ սելավատար և կատարվել են այսօրինակ այլ միջոցառումներ։ Զեկուցման ընդունումից հետո փրկարարական վարչության կատարած տարեկան աշխատանքների հաշվետվության վերաբերյալ իր տպավորությունը և գնահատականը ներկայացրեց Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը։ Իսկապես Գեղարքունիքի մարզային վարչությունը իր պարտականությունները, իր աշխատանքային գործունեությունը փայլուն է կատարում, ինչի համար ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել բոլորիդ։ Մենք բազմաթիվ դեպքեր և օրինակներ ունենք, թե ինչպես եք կարողացել ձեր մասնագիտական որակների, գիտելիքների, փորձի հաշվին տվյալ պահին այդ բարդ պահերին ճիշտ լուծումներ գտնել և բազմաթիվ կյանքեր փրկել և արտակարգ իրավիճակներից լուծումներ գտնել, ինչի արդիվ թույլ տվեք բոլորիս անունից, մարզի ամբողջ բնակության անունից ձեզ շնորհակալություն հայտնել։ Աստվածա կյանքում քիչ պատահարներ, արտակարգ իրավիճակներ ունենանք և ձեզ դիմելու քիչ կարիքներ ունենանք։ Առողջ եղեք, շնորհակալ եմ։ Տարեկան հաշվետվության վերաբերյալ իր նկատառումները ներկայացրեց նաև արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության պետի տեղակալ Արտավազդ Դավթյանը։ Ուզենայի մի երկու հարց բարձրացնեի, որ մենք նկատել ենք, որ դեռևս անելիքներ ունենք, դա մասնավորապես քաղաք պաշտպանության պլանների հնարավորինս իրատեսական դարձնելն է, և երկրորդը, դա Շանթի ժամանակի հայտ եկա, որ մենք կարծես թե թղթի վրա ամեն ինչ մեր մոտ լավ է ստացվում, բայց իրականում քիչ տարբերվում է։ Կոչ եմ անում բոլորիս մեր աշխատանքներում առավել իրատեսական կազմենք մեր պլանները, որպիսի Աստված մի արասցե, արտակարգ իրավիճակ կլինի, քաղ պաշտպանության միջոցառումները իրականացնելիս կլինի, որենք հնարավորինս հեշտ հաղթահարենք և ճիշտ ժամանակին կատարենք մեր առջև դրված խնդիրները։ Ինչ վերաբերում է փրկարար ծառայությանը, պարոն մարզպետի հետ արդեն զրուցել ենք, կուզենայի իրազեկեի բոլորիդ, որ բավականին նոր գույք և սարքավորում ենք ստանալու և կփորձենք համալրել բոլոր հրշեշփրկարարական մասերը և ջրափրկարարական ջոկատը։ 2018 թվականին կատարված փրկարարական աշխատանքներին ակտիվորեն մասնակցելու համար Գեղարքունիքի մարզպետի շնորհակալագրով պարգևատրվեցին Գեղարքունիքի մարզի փրկարարական վարչության 16 աշխատակիցներ։ Շնորհակալագրերն հանձամբ հանձնեց մարզպետ Գնել Սանոսյանը։ Գեղարքունիքի մարզի փրկարարական վարչության աշխատանքներին աջակցություն ցուցաբերելու համար Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարի պատվոգրով պարգևատրվեցին Գեղարքունիքի մարզպետի տեղակալ Անուշաբան Ղազարյանը, Գավառի քաղաքապետ Գուրգեն Մարտիրոսյանը, Գավառի կոմունալ սպասարկում և բարեկարգում ուղղակի տնօրեն Յուրա Մինասյանը, Կապավոր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության Վարդենիսի տեղամասի պետ Գևորգ Փոստոյանը, Շանթ Սեյրյան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության ներկայացուցիչ Աղասի Ղուկասյանը, Գեղարքունիքի մարզի փրկարարական վարչության պետի պատվոգրով
Պարգևատրվեցին Գեարքունիքի մարզպետանի ստորաբաժանումների ղեկավարներ. Տիգրան Վագիմյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր.